մասին, որքան հնչեղ էր և որքան պարտավորված, որքան իմաստավոր և որքան ապագայով լցված։ Մի լքիր քո երկիրը, մնա քո երկրում։ Որքան էլ այն դժվար լինի, որքան էլ պարտավորված, Հայաստանը մեր երկիրն է, մեր օդն ու ջուրը, մեր վաղվա օրը։ Հայաստան ասելիս այտերս այրվում են։ Հայաստան ասելիս ծնկներս ծալվում են։ Չգիտեմ ինչու է այդպես։ Հայաստան ասելիս շրթունքս ճաքում է։ Հայաստան ասելիս հասակս ծախվում է։ Չգիտեմ ինչու է այդպես։ Հայաստան ասելիս աչքերս լցվում են։ Հայաստան ասելիս թևերս բացվում են։ Չգիտեմ ինչու է այդպես։ Հայաստան ասելիս աշխարհը իմ տունն է։ Հայաստան ասելիս էլ մահն ում շունն է։ Կմնամ, կլինեմ այսպես։ Հայաստանի Հանրապետության կառավարության մեխանիզմը ժողովրդավարական է, ազատ խոսքի լիազորությամբ։ Ամեն մեկս պետք է ճիշտ ապրել, սովորել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տերն ու տիրականն է իր երկրի, իր ամեն մի քարի, լեռան, որն ունի հազարավոր դարերի պատմություն։ Որոնք անցյալից եկած և մեզ ժառանգված, որոնք անցյալից եկած Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք առաքել ենք, և որ այստեղ է բարձրիկ սեղանում, երկինքն իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից բան կերտել, քարից շինել ձուկ ու թռչուն կավից։ Ուսուցման համար և աշակերտ էլ, գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի։ Ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի։ Եթե գերել ենք, լոկ մեր կրքերով, եթե տիրել ենք, լոկ մեր ձիրքերով։ Պարզապես մահն է մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, ջանացել ենք մենք ամենքի համար։ Շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենտեղ հերքել, հասցրել վերքեր։ Ամենքին տվել միտք առած երգեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենտեղ թողել մեր աչքի ցոլանք, մեր հոգուց մասունք ու նշխար սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդրությամբ ցնծալ ու հրճվել։ Գիտենք թշնամու կողմը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեր տարված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հոգու արդար և արեգակի, գիտենք հպիարկել մեր կյանքով նաև, բայց թե կամենան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ ու կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն։ Ու գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտեք, մեզ հայ են ասում։ Եվ ինչու պիտի չհպարտանանք, կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։ Սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո կապարն եմ, դու իմ վարազորը, չի մարելու սիրո մեր կրակը, ես քո ջերմուկն եմ, դու իմ աշտարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո սպիտակն եմ, դու իմ վարդենիսը, Էջմիածինն է մեր խաչն ու հավատը, ես քո Աբովյանն եմ, դու իմ Արարատը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը, ես քո Սուսուկն եմ, դու իմ Արագածը, ես քո առավոտն եմ, դու իմ լուսաբացը, ես քո Տաթևն եմ, դու իմ Նորավանքը, ես քո հոգին եմ, դու էլ իմ կյանքը, սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո Թալինն եմ, դու իմ Ծաղկաձորը, չի մարելու սիրո մեր կրակը, ես քո կապարն եմ, դու իմ Արարատը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո Արմավիրն եմ, իսկ դու իմ Գորիսը, սերն է երգում մեր ջանն ու հաճանը, ես քո Բաշիրն եմ, դու իմ Դիլիջանը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, Ռուսաստանը։ Ես քո պայքարն եմ, դու իմ հայրենիքը։ Ես քո լեռներն եմ, դու իմ հարսանիքը, սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո Սիսիանն եմ, դու իմ Մեծամորը, չի մարելու սիրո մեր կրակը, ես քո Սևանն եմ, դու իմ Ճամբարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո Մեղրին եմ, իսկ դու իմ Մասիսը, սեր է լցնում մեր տունն ու օրանը, ես քո Ջավախն եմ, դու իմ Ապարանը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը։ Սիրելի ներկաներ, հարգելի տնօրենություն, մենք այսօր 10-րդ դասարանցիների հետ ուզեցանք ներկայացնել «Շենացրու պետությունդ, եղիր օրինապահ» նախագիծը, որը թողնում ենք ձեր դատին, թե ինչպես ստացվեց։ Հա, շատ հետաքրքիր նախագծային աշխատանք էր, որը վերաբերում էր քաղաքացու օրվան, ինչպես գիտեք, 2018 թվականին Ազգային ժողովը որոշում կայացրեց ապրիլ ամսվա վերջին օրը, վերջին շաբաթ օրը, դա քաղաքացու օրն է։ Ուզեի լավ սովորեիք, լավ գիտելիքն ունենայիք, լավ մարդ լինեիք, որ մեր Հայաստանի Հանրապետությունը ավելի զորանար ձեր ուժերով, մեր երիտասարդության ուժերով, ոչ թե դառնայինք ասես կռվախն զոր մեր տարածաշրջանում, այլ դառնայինք աշխարհում գերտերություն, որ մեր բոլորը մեր հետ հաշվի նստեին, ինչի համար դեռ ոնց որ հա, ասեց աղն ենք, չէ, ոնց որ մեր պետությունների, եթե չեմ սխալվում, այլ յոթը դառնանք ոչ աղը, այլ ամենագլխավորը Պատրաստենք, դառնանք իրական մեր երկրին, զարգացնենք, շենացնենք ու այսպես պահպանենք մեր ազգային մշակույթը։ Առաջին անգամ չի, որ վայելում եմ ձեր այս քաղցր ելույթի պտուղները, ուզում եմ ընթացքում և այսպես շարունակական լինի։ Շնորհակալություն։ Քաղաքացու օրը երբ ա ընդունվել, ոնց ինչ այդ կարգ ու կանոնը և այն բանաստեղծությունները, որոնք որ հենց Հայաստան հայրենիք հայի կերպարն են, և մեր այն ազգայինը ու նաև Լուսինեի կողմից ներկայացրած, որ տեսեք ինքը դեռ դպրոցական է, բայց իր փոքր բիզնես ունի և շատ սիրուն ձևով ներկայացրեց, դա էլ շատ ողջունելի է, երեխեք ջան, ու կարևորը ձեր մոտեցումն էր ու շատ սիրուն ձևով, այն ինչ որ արեցիք, շատ սիրուն էր, ապրեք։ Շնորհակալություն։ Ինչ եմ ուզում Ուրբաթ օրվա ավարտը լավն էր։ Որ օրենքի երկիր դառնալու համար ձեր ձեռքում է այս ամեն ինչը։ Եթե ուզենաք, օրենքի երկիր կդարձնեք, եթե չուզենաք, անօրեն երկրում կապրեք։ Դուք մտածեք, ինչ եք ուզում։ Ուզում եք լավ երկրում ապրեք, ուրեմն օրենքը ձեր իրավունքը, ձեր պարտականությունը իրականացրեք։ Շատ լավ։